Հոկտեմբերի 2-ին Սյունիք գյուղական համայնքի ղեկավար է վերընտրվել գործող համայնքի ղեկավար Սամվել Սարգսյանը։ Նա մեկն է այն քիչ թվով համայնքի ղեկավարներից, ովքեր արդեն պաշտոնավարում են 20 տարի եւ ավելի, վայելում են համայնքի բնակչության հարգանքը, վստահությունն ու նվիրվածությունը, եւ մեկը նրանցից, ով մշտապես տեղում է տեղաբնակի կողքին եւ ծառայում է ինպաստ համայնքի բարեկեցության։ Սկսած 1994 թվականից առ այսօր միշտ էլ նծուկ եմ եղել բնակչությանը։ Միշտ էլ նրանց ցավի ու հոգսի հետ առաջ ընթաց եմ գնացել։ Երբեք չեմ ձգտել բնակչությանը թողեմը դարձում ինձ սպասեն։ Եթե նույնիսկ ավականում նիստ ա եղել, թե մի հատ ուրիշ հանդիպում ա եղել, եթե բնակիչը մտել ա ընդունարան, ես վրաս այդ բնակչի խնդիրը կատարեմատել ու ուշանապարել։ Տենց բնակիչ չի եղել, որ ես ընդհանրապես շխրվանամ այդ բնակչին ինչ-որ ձևով օգտակար լինեմ։ Եթե նույնիսկ օգտակար էլ չեմ եղել, նրան հուսախաբ չեմ արել, նրան ասել եմ, այսօր չկա, վաղ անպայման այդ հարցով կարող ենք դիմել և ես ձեռով եմ օգտակար լինել։ Բնակության հետ սկսել եմ աշխատանքը, այսինքն ես Սյունիք գյուղում նախկին սովխոզի ժամանակ 85 թվականից ղեկավար պոստերում եմ եղել։ Եվ միշտ էլ այդ բնակչությունը ինձ հավատանքով է մոտեցել։ Տենց բան չի եղել, որ ասենք բնակչին ինչ-որ ձևով թերը հավատին իմ նկատմամբ։ Եվ այսօր փաստորեն 7 անգամ վերընտրվել եմ որպես համայնքի ղեկավար, արդեն 20-րդ տարին է, որպես համայնքի բանը տեղական ինքնակառավարման մարմինները ուղղում են, որից 3 անգամ ես ընտրության ժամանակ թեկնածուբանը սապերնիկ եմ ունեցել։ Բնակչության բացարձակ մեծամասնությունը քվեարկել է իմ օգտին։ Եվ այսօր թեկուզ ասենք այս վերջին ընտրության ժամանակ որոշակի բնակիչներ իմ դեմ են արտահայտվել, բայց ամեն դեպքում ես շնորհակալ եմ թե ընտրողներից և չընտրողներից։ Գյուղական համայնքն այսօր 1100 բնակիչ ունի, այն գազաֆիկացված է, ապահովված փողոցային լուսավորության համակարգով, ճանապարհները քիչ թե շատ բարեկարգ են, իսկ դրան հասնելու համար մեծ ճանապարհեր պետք անցնել։ Գյուղի զարգացման համար բավականին մեծ աշխատանքներ է իրականացվել։ Սկսած 94 թվականից մենք կարողացել ենք գյուղի կամուրջ կառուցել ողջ գետի վրա, որբեր անասունները անցան արևան տարածներում առածելու։ 96 թվականից սկսած գյուղում համահայկական հիմնադրամի միջոցով կառուցվել է առաջին ժրագիզը դիսպանա Բարուշան գյուղի համար։ 96 թվականի վերջերին սկսվեց, ասենք, Սզնակ, Դիցմայր գյուղերի խամելու և ոռոգման ծանծերի անցկացումը, որը իրականացվեց Օքսամ կազմակերպության միջոցների աշխին։ Օքսամ կազմակերպության միջոցների աշխին այս գյուղում կառուցվեց առաջին բանը, բուժկետը։ Մենք հնարավորություն ունեցանք գերմանական փոխօգնության ծրագրի շրջանակներում համայնքում իրականացնել շուրջ 13 ծրագրեր, և այդ 13 ծրագրերը յոգուտ բնակչության է եղել։ Ասեմ ձեզ, որ այդ տարիներին բնակչությունը պետք է 20 միլիոնի ներդրում կատարեր այդ ծրագրերում, որ արդեն ցանկացած ծրագիր ներկայացնում են, բնակչությունը փոքր ներդրում ունենում։ Ես իհարկե չեմ թողածել, որ բնակչության գրպանի թեկուզ մի լումա դարվի ներդրման բանով։ Այդ բոլոր ծրագրի ներդրումները կատարվել են իմ հաշվում, և բնակչությունը իրոք հասկացել է դա, հասկացել և այսօր էլ վստահորեն ցանկացած արդ երբես առաջ եմ քաշում, ինձ են կանում։ Սյունիքում մարդիկ միշտ էլ կարողացել են օրվահացի տեր դառնալ, ասում է Սամվել Սարգսյանը, և հիշում հետպատերազմյան տարիները, երբ իր գյուղացիների ապրուստը հոգալուց բացի նա կարողացել է օգտակար լինել նաև Կապան քաղաքին։ 94 թվականին, եթե դուք լավ եք հիշում, այն ժամանակ հացը քարտով է եղել։ Ես Կապան քաղաքին մի շաբաթով հացով ապահովել եմ։ Երևի Կապան քաղաքի բնակիչների մեծ ամասությունը չի գիտել, որ այդ շաբաթը հացով ա տվել։ Եվ ինձ հետ այդ ժամանակ աշխատում են համայնքի շուրջ 120 ընտանիքներ։ Այդ 120 ընտանիքներ ընդհանրապես հացի խանութ տաշ չեն առել, այսինքն այդ հացի խնդիրը ես եմ ուծել։ Եվ կարողացել եմ ինչով հնարավոր է, անդառաջ եմ, օգնեմ, մարդկանց ասենք ցանկացել են
բիզնես դանել, օգնել եմ իրեն բիզնեսը դարել են, ցանկացել են ասեն խանութ կառուցել, օգնել եմ ինձ կողմից որպես պաշտոնատար, անձ որպես համայնքի ղեկավար, իմ վերաբերմունքն եմ ճիշտ ել դեպի լավը բնակչությանը, եւ այսօր էլ բնակչությունը դա շիմորանում։ Նախընտրական ծրագրում մի շարք խնդիրներ է ընդգրկել համայնքի ղեկավարը։ Համայնքում այս վերջերս իրականություն դարձին ռոբոտ ցանցի կառուցում, որը իրականացվեց Զանգեզուրի փոխանցամոլի դինային կոմբինատի ԵԱԳ-ի գրասենյակի, ինչպես նաև համայնքի ներդրման շնորհիվ։ Ես ճիշտ է, այդ այգուցան բավականին լավ աշխատանքներ ունենք անելու, բայց համոզված եմ, որ առաջիկայում այդ խնդիրն էլ վերջնական լուծում կստանա։ Նախադրական ծրագրում արդեն նախատեսված է եղել, որ Շիմիկ համայնքի սզնակ գյուղը այսօր խմելու ջրի խիստ կարիք ունի։ Մենք նա որոշել ենք, որ այդ առաջիկայում հիմա աշխատանքները արդեն նախնական փուլում է, նամակ ենք ըղել Սյունիքի մարտպետարան, որ թույլատրեն առանց մրցույթի այդ աշխատանքները շուտապույտ սկսենք։ Գումարի հարցը լուծել ենք նորից պղնձամոլի գնային կոմբինատի միջոցների աշխինը, 6 միլիոն փող են տվել, հիմա մենք այդ աշխատանքները առաջիկայում պիտի իրականություն ցարգենք։ Որոշել է համայնքի զարգացման հնգամյա ծրագիր չմշակել, բնակիչների հույսերն օդում չթողնելու համար։ Առավել խոհեմ քայլ է կատարել, կազմելով կարճաժամկետ ծրագրեր և նախանշելով փոքր գումարներով լուծվող ոչ պակաս կարևոր խնդիրներ, որոնք կիրականացնի առաջիկա 1 տարում, մինչև հաջորդ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները։ Ճիշտ է, ասենք անտարվելուց հետո մենք պետք է հնգամյա ծրագիր իրականացնենք, բայց քանի որ ասենք կառավարության որոշում կա, որ ասենք եկող տարին համայնքների խոշորացում է գնալու, բնականաբար մենք հնգամյա ծրագիրը հենց սարքելու ենք, բայց դա հնգամյա ծրագիրը չի գործելու, քանի որ 1 տարի հետո նորից ընտրություն է լինելու։ Ես կձգտեմ այդ 1 տարվա ընթացքում իրականացել այնպիսի ծրագրեր, որոնք ասենք իզորու ենք անելու, մենք հնարավորություն կունենանք դա անելու։ Նախ և առաջ իր համայնքի վարչական տարածքում գտնվող Սիզնակ բնակավայրի ջրի խնդիրը պետք է լուծի, որից հետո հերթով իրականացնի այն, ինչ նախատեսել է։ Առաջի խնդիրը, որ ասենք Սիզնակ գյուղի խմելու ջրի խնդիրը լուծելուց հետո, մենք փոքր ծրագրեր ունենք ասենք գաղթական թաղամասի խաղահրապարակի կառուցում։ Սյունիք համայնքում ասենք վերին թաղամասի խաղահրապարակի կառուցման աշխատանքներ, որ առաջիկայում պիտի իրականություն դարձա։ Այդ աշխատանքները բնականաբար մեծ գումարներ չեն պահանջում, և ընդվում է փոքր ներդրումների աշխին հնարավոր է այդ ընդդիները իրականացնել։ Համայնքի խնդիրներից Սամվել Սարգսյանն առանձնացրեց աղբահանության հարցը։ Աղբահանության հարցով ասեմ, որ բավականին մեծ խնդիրներ ունենք։ Իհարկե, աղբահանությունը այսօրվա դրությամբ կատարվում է կոմունալ տնտեսության կողմից, Կապանի կոմունալ տնտեսության կողմից, բայց քանի որ ասենք Սյունիք համայնքը գտնվում է մի քանի գյուղերի խաչմերուկում, Նորաշենիկ, Աճանան, վերին գյուղերի ինչքան գյուղ գալիս անցնում են դեպի Նորաշենիկի հատվածի վրա, քիչ աղբանության խնդիրը նորմալ չի իրականացում։ Հիմա որոշել ենք այդ հատվածում, ասենք մի քանի հատվածներում, Նորաշենիկ, այս Սյունիկ մտող հատվածներում հատուկ հատպատներ կառուցել, ասենք որտեղ փակ վիճակում պետք է լինեն, դուրը բաց են, աղբարկը աղբի մեջ, աղբերը լցեն աղբարկի մեջ, որ այդքան բանը խնդիր չառաջանա։ Ընթացիկ տարում համայնքում աշխատատեղեր են բացվել, 1-2 ամսից էլ կգործարկվի նաև պահածոների գործարանը։ Այս տարվա ընթացքում արդեն իր դռներն է բացել բանը հավաքուցական ֆաբրիկան, որտեղ այս պահին աշխատում են 70 մարդ։ Միջին հունվար փետրվարամիսներին բանը կաշխատի նաև պահածոների գործարանը, թվով մոտ 120 մարդ։ Բացի այդ, այլընտրանքային աշխատանքներ են նախատեսված այդտեղ, գյուղացական տնտեսությունների պայմանագրերը, որոնք գյուղացին արդեն կարող է անընդհատ արտադրում և իր արտադրանքը իրացնել այդ պահածոների գործարանը։ Մենք նաև այս պահին պայմանագրային պարտավորությունների մեջ ենք ընկել Զանգեզուրի խաշատաղի շրջանի որոշակի համայնքների հետ, որպեսզի այնտեղ էլ բնակիչը իմանա, որ իր արտադրանքը իր անպայման իրացվել է, նման խնդիրներ չեն։ Եվ մեր հաջողությունների հիմնական գրավականը մեկն է նաև, որ իրոք մենք երբեք հուսահատ չենք արել։ Այս տարվա բերքից Սամվել Սարգսյանն այնքան էլ գոհ չէ։ Սորենի միջին բերքը կազմել է 2.5-3 տոննա, տարբեր հատվածներ, բայց բան
բանջարեղեն գործանային կուլտուրաների գծով ասեմ, որ հիմնական բերքը մեր մոտ ասենք լոբի, պամիդոր, վարունգ, պամիդորի բերքը բավականին վատ է եղել, բայց ընդրացած կուլտուրաների գծով որոշակի չափով իրոք հաջողություններ կան, ասենք ձեզ, որ ասենք Սյունիք համայնքը նախկինում է կապան քաղաքին բանջարեղեն արտադրում 40% այսօր այսօր լրությամբ տնտեսական պաշարները, որ մենք նախկինում կարողանում ենք կապով, այսօր չեն կարողանում ենք կապով, քանի որ ասենք ներկա երիտասարդները, որ ասենք պան մեծը մահանում է, նրանք էլ հողի հետ որ չեն անում, նրանք ձգտում են քաղաք, ձգտում են արտադրություն գնան, ձգտում են մեկ ուրիշ տարածում աշխատա, ընտանիքի անդերներություն համար ուրիշ տեղ աշխատա, և բնականաբար այդ բերքատվությունը մեր հողերի վրա բավական անգում ապրել, իսկ մի հատվածում, որ ասենք շատ մոտ 10 տարի առաջ, որ ասենք էլ բանը կեղտաջրերը ասենք մեր հողերի չերմումները, հողերը բավականին ասենք դուգոս իրանց ասելով դուգման արդյունդիրով ծանր մետալների արկայություն բավականի մեր ծաղել։ Մենք էտ հողերը դարել ենք ասենք արմուտի արդադրության տակ, արմուտը այդ բանը ծանր մետալները դուրանում մեթատվությունն է, և այդ ծողերը արդեն ես ծեղատրության դրվածելության նշակ։ Իսկ Աշնանացյանի համար ամեն ինչ պատրաստ է։ Նրանք ովքեր ցանկություն ունեն անհրաժեշտ պարարտանյութ սերվացու և վարելիք ձերբերելու, այդ հանդիր արդեն լուծվածը մենք պատվերը տվել ենք 20 տոննա էլիտար սերմատուի պատվեր են տվել, ինքնում էլ վարելիքի պատվեր, եթե ցանկանում ենք։ Ինչ վերաբերում է տարեվերջյան հարկերի ու պետական տուրքերի հավաքագրմանը, ապա համայնքի ղեկավարը վստահեցրեց, մինչև նոյեմբերի 15-ը 100%-ով հավաքագրումն ապահովված կլինի։